Իսրայելական կողմը ժամեր առաջ հայտարարել է Գազայի հատվածի հարավում ժամանակավոր մարտավարական դադարի մասին, որպեսզի խաղաղբնակչությունը հնարավորություն ունենա համալրել սննդի և ջրի պաշարները։ Մինչ այդ ռազմական գործողությունները շարունակվել են, փոխադարձարվածների մասին են հայտնել ցահալը և Համասը, ինչպես նաև ցահալը և Լիբանանում տեղակայված Հեզբոլահը։ Իսրայելական ուժերը զորաշարժեր են անցկացնում Հորդանան գետի արևմտյան ափին։ Գազայի հատվածում զոհերի թիվը գերազանցել է 18,500-ը, ավելի քան 50,000 մարդ վիրավորվել է։ Սրվում է հումանիտար իրավիճակը, Պաղեստինի առողջապահության նախարարության տվյալով Գազայի հատվածի փախստականների ճամբարներում տարբեր հիվանդություններով վարակման առնվազն 360,000 դեպք է գրանցվել։ Հիվանդանոցների աշխատանքը կաթվածահար է, ԶԼՄ-ները գրում են, որ իսրայելական ռազմական գործողության հետևանքով ժամանակավոր կացարանները գերբեռնված են, տեղահանվածների թիվը հասնում է 1.9 միլիոնի։ ՄԱԿ գլխավոր ասամբլեան կողմ է քվեարկել Եգիպտոսի և Մավրիտանիայի ներկայացրած բանաձևին, որը պահանջում է անհապաղ զինադադար հաստատել իսրայելա-պաղեստինյան հակամարտության գոտում և ազատ արձակել գերիներին։ Բացի այդ, փաստաթուղթը հակամարտող բոլոր կողմերին կոչ է անում չխախտել միջազգային մարդասիրական իրավունքը։ Բանաձևին կողմ է քվեարկել 153 պետություն, այդ թվում Հայաստանը, Իսպանիան, Կանադան, Չինաստանը, Սաուդյան Արաբիան, Ֆրանսիան, Շվեյցարիան, Ռուսաստանը և այլ երկրներ։ Դեմ է արտահայտվել 10 երկիր, այդ թվում Ավստրիան, Իսրայելը, Միացյալ Նահանգները, Չեխիան։ Ծերմպահ է մնացել 23 պետություն, ներառյալ Մեծ Բրիտանիան, Գերմանիան և Ուկրաինան։ Ավելի վաղ գլխավոր ասամբլեան մերժել էր ամերիկյան կողմի առաջարկած փոփոխությունը, որով պահանջվում էր դատապարտել Համաս շարժման գործողությունները։ Չինաստանի նախագահ Սի Ցինփինը վերջին 6 տարվա ընթացքում առաջին անգամ պետական այցով մեկնել է Հանոյ։ Նա բանակցություններ է վարել Վիետնամի նախագահ Վա Վեն Թյոնգի հետ։ Կոչ արել ավելի մեծ ջանքեր գործադրել զարգացնելու երկկողմ գործակցությունը իշահ երկու ժողովուրդների։ Սա իմ այս տարվա վերջին արտասահմանյան ուղևորությունն է, ինչը ցույց է տալիս Չինաստանի և Վիետնամի հարաբերությունների առանձնահատուկ բնույթը։ Մենք ընդհանուր ապագա ունեցող համայնք ենք կառուցելու, այն ռազմավարական նշանակություն ունի և կողմերի հարաբերություններում պատմական նոր փուլ է, ասել է Սի Ցինփինը։ Չինաստանի նախագահին ընդունել է նաև Վիետնամի Կոմկուսի կենտկոմի գլխավոր քարտուղարը, կողմերը հանդես են եկել ծովային վեճերը խաղաղ ճանապարհով լուծելու օգտին։ CIT շրջանակում գործակցության խորացման վերաբերյալ մի շարք փաստաթղթեր են ստորագրվել։ ԶԼՄ-ները գրում են, որ Չինաստանի նախագահի այցը Հանոյ տեղի է ունենում Վիետնամի և Արևմուտքի հարաբերությունների խորացման ֆոնին։ Գայանայի իշխանությունը չի բացառում Վենեսուելայի հետ տարածքային վեճի ֆոնին երկրում Միացյալ Նահանգների ռազմաբազա տեղակայելու հնարավորությունը, հայտնում է BBC-ն վկայակոչելով Գայանայի նախագահ Իրֆան Ալիի խոսքերը։ Կանենք հնարավորը երաշխավորելու Գայանայի ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը, ասել է Պաշտոնյան։ Իրֆան Ալին նախազգուշացրել է, հետևում են Վենեսուելայի բոլոր գործողություններին, վերլուծում հետախուզական տվյալները և, եթե հարկավոր լինի, համապատասխան որոշումներ կկայացնեն։ Նա նաև պատրաստակամություն է հայտնել խոսելու Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոյի հետ հարցերի ու կողմերի միջև արկատարաձայնությունները։ Հատկանշական է, որ ըստ տեղական ԶԼՄ-ների Բրազիլիայի կառավարությանն անհանգստացնում է տարածաշրջանում օտարերկրյա ռազմաբազայի հնարավոր տեղակայումը։ Բրազիլիան նաև հանդես է գալիս հնարավոր բանակցություններում միջնորդ դառնալու պատրաստակամության մասին։ Ավելի վաղ Մադուրոն հրամանագիր էր ստորագրել հարևան Գայանային ավթով հարուստ էսեկիբո շրջանը Վենեսուելայի մաս դարձնելու մասին։ Նման որոշում է կայացվել Վենեսուելայում դեկտեմբերի սկզբին անցկացված հանդրակվեի արդյունքներով։ Ըստ պաշտոնական արդյունքների քաղաքացիների ավելի քան 95%-ը կողմ է արտահայտվել այդ նախաձեռնությանը։ Էսեկիբոյի շրջանում 280,000-ից ավելի մարդ է բնակվում։ Արդարադատության միջազգային դատարանը Վենեսուելային պարտավորեցրել է ձեռնպահ մնալ ստեղծված իրավիճակում էսկալացիայի ցանկացած փորձից։ Դիանա Գասպարյան, Լուրեր։